Հայաստանում սոցիալական կոլապս, ճգնաժամ չկա։ Համենայն դեպս կառավարության թիվ 1 շենքում նստող վարչապետը չի հանդիպել ճգնաժամի։ Մենք սոցիալական կոլապս եւ սոցիալական ճգնաժամ չունենք միանշանը։ Այսինքն այդ գույքահարկը Փաշինյանը շատ է շրջում մարզերում։ Հորս տուն եմ տանելու այդ գույքահարկը։ Մարտիկ հիմնականում բողոքում են, որ գրպանում փող չունեն, ավելացված հարկային բեռը դժվարությամբ կվճարեն, բայց Փաշինյանը բնակչության վճարունակության մասին այլ տվյալներ ունի։ Դա ստացվում է կոնկրետ արված առևտուրով եւ բաց թողնված հսկիչ դրամարկային կտրոնը։ 2020 թվականի օգոստոս ամսին, 2019 թվականի օգոստոս ամսվա համեմատությամբ ՀԴՄ շրջանառությունը նվազել է ընդամենը 2.5%-ով։ Վարչապետի այս հաշվարկից տարակուսած տնտեսագետները թերթում են տնտեսագիտական դասագրքերը։ Հատկանշական փաստ։ Այդ որ կանոնով է վարչապետը առևտրաշրջանառության մասին եզրակացություն անում։ Տնտեսագետ Սուրեն Պարսյանն ասում է, տնտեսագիտական տրամաբանությունից դուրս է այն, թե ՀԴՄ-ի շրջանառությունը օգոստոսին միայն 2.5%-ով է նվազել։ Պաշտոնական վիճակագրության թվերը ավելի սարսափեցնող են։ 2020 թվականի հուլիսին նախորդ տարվա հուլիսի համեմատ առևտուրը նվազել է 10.4%-ով։ Մանրածախ առևտուրը կրճատվել է 17.6%-ով։ Նույն ժամանակահատվածում ծառայության ոլորտի անկումը 21.6%-ով է։ Եվ ուրեմն, անկման ինչ ցուցանիշ պետք է լինի, որ վարչապետը երկրում տիրող վիճակը ոչ թե սոցիալական խնդիր, այլ սոցիալական ճգնաժամ համարի։ Կարող է փաստարկ հնչել, որ տեսեք, այս առևտրի շրջանառությունը 2.5%-ով նվազել է օգոստոսի, բայց այստեղ են օրինակ մարդիկ, տասնյակ, գուցե հազարավոր, գուցե ավելի շատ, ովքեր նախորդ տարի Հայաստանում չէին եւ արտագնա աշխատանքի են մեկնել եւ հիմա նրանք այստեղ են, այստեղ ենթադրվում է ինչ որ առևտուր են անում։ Ռուսաստան արտագնա աշխատանքի գնալ ցանկացողների մեկնումը ձգձգվում է, որ Հայաստանում ավելի շատ ՀԴՄ տպվի։ Ինչևէ, նրանց մեկնելու հարցը շուտ չի լուծվի։ Ուղևորափոխադրումը վերականգնելու համար Հայաստանը դիմել է ԵԱՏՄ-ին։ Եվ եթե նույնիսկ հնարավորություն չլինի շատ մոտ ժամանակներում բացել կանոնավոր փոխադրումները, ապա առնվազն փոխադրումների ստանդարտը կարծում եմ միասնական սահմանում մոտ ժամանակներում կունենա։ Թե արտագնա աշխատանքի չմեկնացների քանի տոկոսն է համավարակի ընթացքում Հայաստանում աշխատանք գտել, հայտնի չէ, բայց վարչապետը վստահեցնում է, այս տարվա հուլիսին նախորդ տարվա հուլիսի համեմատ աշխատատեղերը 1.1%-ով ավելացել են։ Առկա է 613.062 աշխատատեղ։ Խոսքը վճարվող աշխատատեղերի մասին է, այն աշխատատեղերին, որտեղ մարդիկ աշխատել են ու աշխատավարձ են ստացել։ 2019-ի համեմատությամբ դա ավել է 6597 աշխատատեղով։ Ոչ միայն աշխատողների թիվն է ավելացել, այլև աշխատավարձը։ Գրանցված աշխատողների միջինացված աշխատավարձը շուրջ 9 միլիարդով 8.3%-ով ավելացել է։ Մեկ մարդու միջին աշխատավարձը ավել է 13841 դրամով կամ 7.14%-ով։ Թերեզա Կադայեվ, Չան Հայլուշ։